Մունիցիպալիտետի Սակրեբուլոյի ֆինանսաբյուջետային, էկոնոմիկայի և գույքի կառավարման հանձնաժողովը ստեղծվել է 2014 թվականին, ելնելով Նինոց Մինդայում տվյալ համակարգի առկայության անհրաժեշտությունից։ Նախագահ Անդրանիկ Խաչատրյանի և հանձնաժողովի 4 անդամների բուռն գործնության շնորհիվ են կայանում տեղական բյուջեն և ըստ հարկի բաշխվում գումարները։ Հարկենք համարում մեր քաղաքացիներին առավել մանրամասն ծանոթացնել վերոնշյալ կառույցին ու վերջինիս ծավալած գործառույթին։ Տեղեկացնեմ, որ Նինոս Մինդայի մունիցիպալ բյուջեն այսօրվա դրությամբ կազմում է մոտ 6.350.000-ի չափով։ Մունիցիպալ բյուջեն գոյանում է սեփական եկամուտների հաշվին, մունիցիպալ բյուջեն գոյանում է ինչպես նաև տարբեր տրանսֆերների միջոցով։ Տրանսֆերները լինում են պետական հավասարեցնող տրանսֆեր, որը իջեցվում է յուրաքանչյուր մունիցիպալիտետի իր սեփական կարիքները հոգալու համար, այսուհետ այն նաև կոչվում է սեփական միջոց, սեփական եկամուտների մեջ է մտնում մունիցիպալիտետի։ Լինում են նաև այլ տրանսֆերներ, որոնք տարբեր հիմնադրամներից, տարբեր տոնոր կազմակերպություններից են ստացվում, որը համարվում է մունիցիպալ բյուջեն և ուղղվում է տարբեր ինֆրաստրուկտուրաների, սոցիալական ծրագրերի և այլ ուղղությամբ ծախսելու նպատակով։ Այստեղ ուզում եմ նշել հատկապես մեր խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենզել Մեկոյանի տերը, տարբեր տոնոր կազմակերպությունների, հիմնադրամներից կողմից ուղղվող միջոցների հարցում, մունիցիպալիտետի բյուջեն համալրելու հարցում իր տերի մասին, որովհետև այն հատկացումները, որոնք տարբեր ֆոնդերից իջեցվում են, համաձայն համար ասեմ, որ կան մունիցիպալիտետներ, որոնք բնակչության թվով անհամեմատ փոքր մեծ են Նինոս Մինդայի մունիցիպալիտետից, նրանք ավելի քիչ են ստանում, քան Նինոս Մինդայի մունիցիպալիտետը։ Այստեղ մեր պատգամավորի դերը բավականաչափ մեծ է։ Խոսքս ուզում եմ շարունակել տարածաշրջանային հիմնադրամի առումով։ Տարածաշրջանային հիմնադրամից մոտ 1.700.000 լարի չափով մենք սպասում ենք ֆինանսավորում։ Հատկապես այդ հարցում նրա տերը բավականաչափ մեծ էր, այն առումով, որ մենք պատգամավորները ձգտում էինք, որպեսզի այն ուղվեր մեծ գյուղերի ասֆալտապատման աշխատանքներին, այս հարցում նա մեծ մասնակցություն ունեցավ, աջակցություն ցուցաբերեց և սպասում ենք, որ ուր տարածաշրջանային հիմնադրամի այդ հատկացումները կլինեն։ Տեղական բյուջեն ինքնակառավարող միավորի տնտեսական քաղաքականությունը որոշող կարևորագույն փաստաթուղթ է, որի ճիշտ պլանավորումից է կախված նրա հետագա կայունացումն ու ամրությունը։ Բյուջեի պատրաստման, կազմման, քննարկման ու հաստատման կարգը սահմանվում է Վրաստանի օրենսդրությամբ, սակայն ինքնակառավարող մարմինն իրավասու է անկախ սահմանել սեփական եկամուտների ստացման ուղղություններն ու բաշխման քաղաքականությունը։ Երբ ես եկել եմ Սակրեբուլո 10 թվականին, այն ժամանակ մունիցիպալիտետի մունիցիպալ բյուջեի ընդհանուր մակարդակը կազմել է մոտ 3 միլիոն։ Այսօր արդեն մենք տարվա կտրվածքով հուսով եմ ունենանք մոտ 8 միլիոնանոց բյուջե։ Այստեղ ուզում եմ առանձնակի շեշտել, որ այդ 8 միլիոնանոց բյուջեից մոտ 1.600.000 չափով մենք փոխանցիկային մնացորդի կարգով ենք ունեցել, որը տարեվերջին անցյալ տարվա վերջին մնացել է որպես փոխանցիկային մնացորդ։ Սա նույնպես մեր մունիցիպալիտետի ղեկավարության աշխատանքի արդյունքն է, այդպիսի ներդրումներ, այդպիսի գոյացումներ, որոնք գոյացել էին մեր մունիցիպալիտետում, դերևս ես չեմ հիշում։ Ֆինանսների հատկացումները գյուղերին իրականացվում է շրջայցերի հիման վրա։ Շրջանի վերադասը տարեսկզբին այցելություններ է իրականացնում բոլոր գյուղեր և ծանոթանալով բնակչության պահանջներին կազմում է շինարարական գրաֆիկ, որն էլ իրականացվում է ըստ տենդերային համակարգի։ Մունիցիպալիտետի ղեկավարությունը, Սակրեբուլոյի հանձնաժողովները, ֆրակցիաները, Կամգեոբայի ծառայությունները, Սակրեբուլոյի նախագահի և Կամգեոբելու մասնակցությամբ խորհրդարանի պատգամավորի շրջայցեր են կազմակերպում մունիցիպալիտետի ողջ տարածում, որի հիման վրա ժողովրդից ստանալով այն տեղեկությունները, թե որ տարածքում ինչի հիմնախնդիր կա, ձևավորվում է գերակայությունների փաստաթղթը։ Ըստ այդ գերակայությունների փաստաթղթի էլ, որն էլ հիմք պիտի հանդիսանա ապագա մունիցիպալ բյուջեի ձևավորման։ Այս տարվա բյուջեի մասով ես տեղեկացրի, որ մոտ 6.350.000-ի չափով ունենք, եթե ի նկատի ունենանք, որ
Սպասում ենք տարածաշրջանային հիմնադրանի մի կողմից 1.700.000-ի չափով, այս տարի մենք կմոտենանք մոտ 8 միլիոնանոց բյուջեին։ Սա ասեմ, որ արտարոս դեպք է, այսպիսի բան չի եղել, շրջանի մունիցիպալիտետի մասշտաբով տարեկան հարաճուն աճում են բյուջետային հատկացումները։ Նորից եմ կրկնում, սա մեր մունիցիպալիտետի ղեկավարության տեխնաճան աշխատանքի արդյունքն է, առավելապես շեշտը դնում եմ, սա մեր մեծամասնական պատգամավոր Հենզել Մկոյանի աշխատանքի արդյունքն է, որովհետև այն միջոցները, որոնք տոնոր կազմակերպություններից են ստացվում, այդ տոնոր կազմակերպություններին պետք է անպայման լոբիստական աշխատանք տանել, պետք է նրանց ներգրավել, նրանց հիմնավոր ձևով բացատրել, որ անհրաժեշտություն կան Ինոսմինդայի մունիցիպալիտետում այդ ներդրումների ահավասիկ աշխատանքը։ Տեղական բյուջեն վաղուց հատել է ֆինանսակայունացման շեմը, և այսօր առավել քան երբևէ համալրված է անհրաժեշտ գումարով։ Հավելենք, որ դա հանձնաժողովի և տեղական ինքնակառավարման մարմինների համատեղ գործնության շնորհիվ է։